Թող փառավորվի Տիրոջ անունը, սիրելի ժողովուրդ ջան։ Երբ որ Արտակ աղբերը խոսած այդ հուսահատության մասին մի բան պատմություն հիշեցի, ուզում եմ հիշեցնեմ, իրական վկայություն ա եղել դա, եղել 2010 թվականին Չիլիում ա եղել, երբ որ 690 մետր խորության վրա այդ շախտեն փլվում է և 33 հոգի մնում են այդ շախտի մեջ և այդ իշխանավորները որոշում են, որ ընդեղ էլ մարդ չի մնացել, որ ապրի և այդ 33 հոգու մեջ մի հատ եղբայր էլ ա լինում, հովիվ եղբայր էլ ա եղնեմ մեջը և ընդեղ պատմողները իրական վկայություն ա պատմեն, ասում ընդեղ հուսահատության և տկարության, ասում պատերազմ էր գնեմ, մի մասն ասում էր մենք ստեղ կմեռնենք, մի մասը ասում էր մենք ստեղ դուրս կգանք, հույս կա ստեղից և երբ որ այդ 690 մետր խորության վրա 69 օր մնում են իրանք այդեղ և այդեղ ով որ հույսով լցված ա եղնեմ, արդեն այդ հացը բաժինների են վերածում և մարդիկ շատ քիչ սնունդով ապրում են և երբ որ 69-րդ օրը այդ մարդկանց այդեղից հանում են, մի հատ գրություն են գրում պատի վրա, ստեղ եղել են 33 հոգի և նրանց հետ եղել ա Աստված, կապ չունի, թե ինչ վիճակի մեջ ես դու, կարևորը որ Աստված քո հետ եղնի, և ասում ա Հովսեփը բանտում էր և Աստված նրա հետ էր, թող փառավորվի մեր Տիրոջ անունը, այո, իրոք Աստված ամեն մեր վարկյանը վերահսկում ա, Աստված մեր ամեն մի րոպեն վերահսկում ա և երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, հիշեցնում ա, ասում ա ասպարեզի մեջ ամենքն էլ վազում են, բայց մեկը պտի մրցանակ առնի, ասում ա Երբ որ կարդում ենք, տեսեք երկրորդ Տիմոթեոս 2 գլուխ 4 խոսքից Ոչ մի զինվորություն անող այս աշխարհի գործերովը չէ զբաղվում, որպեսզի զորապետին հաճո լինի, եթե մեկը մրցել, պսակը չի ստանա, եթե օրինավորապես չմրցե Որն ա օրինավորապես չմրցելը Գիտեք, ասպարեզի մեջ երբ որ մարդիկ որոշում են վազքի մասնակցեն կամ ինչ-որ մի բանի մասնակցեն, նրանք պիտի համապատասխանեն այդ պայմաններին, պետք է համապատասխանեն և երբ որ ես աղոթք էի անում, ասում եմ Տեր Աստված, որն ա ասպարեզի մեջ օրինավորապես վազելը, որն ա այդ վազելը և անկեղծ ասեմ, ես աղոթք էի անում, ասում եմ որն ա այդ ասպարեզի մեջ օրինավորապես վազելը, որ ես իմանամ, ես օրինավորապես եմ քայլում քո առաջ, թե օրինավորապես չեմ քայլում և շատ պարզ ինձ համար այդ պատասխանն առա, ասեց ում վազքից, որ ես տեղյակ եմ, ամենքն էլ վազում են, կարող ա ես իմ մասին եմ ասեմ, կարող է հավաքույթի գամ, գիրք կարդամ, աղոթք անեմ, գիտեք, երբ որ ուշադրություն ենք դարձնեմ, այո, մարդը նույն վիճակի մեջ ա, առաջ չի գնում, աճ չունի հոգևորապես, ծառը ամառ ձմեռ նույն վիճակն ա, նրա վրա ինչն ա փոփոխվում, պտուղն ա չէ փոփոխվում, մի պտուղ ա պետք, որ այդ նշանը տեսնես դու և ասում ա Գործք առաքելոցի մեջ երբ որ կարդում ենք ասում ա և Աստված իր խոսքը հաստատում էր հրաշքներով, նշաններով և զորություններով Այսօր այդ նշանը կա իմ մեջ թե չէ Այդ նշանը կա իմ մեջ թե չէ Այդ նշանը կյանքի խորհուրդն ա Երբ որ ծառը ծաղկում ա, նա կյանքի խորհուրդ ունի, ուրեմն արմատներն առողջ են նրա
Սաղմոս 19-ի մեջ գրված ասма Տիրոջ վկայությունները ճշմարիտ են։ Որն է Տիրոջ վկայությունը։ Որն է Տիրոջ վկայությունը։ Գիտեք, երբ որ Հովհաննեսը մեր Տեր Հիսուս Քրիստոսին Հորդանանի մեջ մկրտում էր, Աստված վկայեց իր որդու մասին։ Ինչ ասեց, դա է իմ որդին, դրան նայեք։ Աստված միշտ իր ծառաների մասին վկայել է։ Դանիելին ինչ ասեց, ով ցանկալի մարդ։ Եվ այսօր Աստված ուզում է վկայի իմ մասին, վկայի քո մասին։ Հոբի մասին ինչ վկայեց սատանայի առաջ, ասեց տեսար, իմ արդար և կատարյալ ծառային։ Ինչա վկայեմ այսօր Աստված իմ մասին։ Այսօր ինձ դա անհանգստացնում է, թե չի անհանգստացնում։ Գիտեք, երբ որ այս վիճակը գալիս է, այսօր մարդը ձգտումներ ունի, այո, հոգևոր կյանքի մեջ էլ կարող է ես ձգտում ունենամ։ Եթե մկրտված չեմ, ձգտեմ մկրտվեմ։ Եթե մկրտվել եմ, ուզում եմ Սուրբ Հոգով մկրտեմ, Սուրբ Հոգով եմ մկրտվեմ։ Եթե ուզում եմ ծառայեմ, ծառայություն եմ անեմ։ Ասենք այս սաղ բաներն անում եմ։ Բայց կյանքի նշանը դա շատ կարևոր բան է։ Այդ վկայությունները, որ քեզ կյանք են տալիս, քեզ հաստատում են, որ դու Աստվածանից տեղյակ Աստված քեզանից։ Երբ որ կարդում ենք 2 Կորինթացիս 10:18 խոսքի մեջ ասում է, նա չի ընտիրը, որ ինքն իրան հանձնարարում է, այլ նա է ընտիրը, որին որ Տերն է հանձնարարը։ Որին որ Տերն է հանձնարարը։ Երբ որ կարդում ենք Երեմիան, տեսեք ինչ է հիշեցնեմ։ Երեմիա 23:32 համարից պիտի կարդամ, մի քիչ ներքևից։ Ահա ես այն սուտ երազներ մարգարեացողների դեմ եմ, ասում է Տերը, որ պատմում են նրանց և մոլորեցնում իմ ժողովրդի իրանց ցտությունով, իրանց սնապարտություն։ Ես նրանց չեմ ուղարկել, ես նրանց չեմ պատվիրել։ Եվ միշա և օգուտ չունեն այս ժողովրդի համար, ասում է Տերը։ Ես չեմ ասել։ Շատ կարևոր է, որ Տերն ասի։ Սա պիտի ինձ հետաքրքրի, և սա ինձ հետաքրքրեց։ Ասեցի ես աղոթք արեցի, ասեցի Տեր Աստված, հոգս դրեցի Տիրոջ առաջ։ Հա, ես հավաքույթի գնում եմ, գիրք կարդում եմ, աղոթք անում եմ, ծառայություն անում եմ, բայց ես մի ձևի միալար է կյանքս։ Հա, ես ասպարեզի մեջ վազում եմ, բայց դու ինձանից տեղյակ ես, թե չէ, քո վկայությունը իմ վրա կա, թե չէ։ Գիտեք, երբ որ Պողոս առաքյալը Դամասկոսի ճանապարհի վրա գնում էր, որպեսզի քրիստոնյաներին հալածեր, ուրիշ լիքը քրիստոնյաներ կային, գիտեք այդ ժամանակ, ասում է, որ նրան կուրությունով զարկեց, ինչ ասեց, գնա Անանիա անունով մի մարդ կա, չէ, մի աշակերտ կա, և այդ Անանիան ինչ ասեց, Անանիա, քու մոտ մի մարդ կգա, այստեղ կլինի, կասես քու մարդ աղոթք կանի, և քո աչքերը կտեսնի, ինչի համար ասեց Անանիային, Եսային ինչ է գրում, ասում է, ես ամեն առավոտ արթնանում եմ, ասում է, աշակերտի պես իմ ակաժները բացում եմ։ Այսօր արդյոք Աստված օգտագործում է ինձ կամ քեզ, և քեզ հետաքրքիր է, Աստված քեզ օգտագործում է, թե չէ։ Այդ վկայությունները կան իմ ու քո կյանքի մեջ, թե չէ։ Եվ երբ որ ես հոգսը դրել էի, աղոթք էի անեմ, մի օր տանը նստած էի, Տիրոջ փառքի համար եմ ես վկայությունը տալիս, տանը նստած էի, ու սենց որոշեցի դուրս գամ բան ունեի առնելու, դրսից իրիկունը ուշ ժամ էր,
որ հետ է գալիս, տուն է գալիս, ճանապարհին արդեն անձրև էր սկսել։ Եվ մի մարդ վերցրեցի։ Ասեց, ես ինչի ես ոտքով։ Ասեց, մեքենաս տվել եմ վարպետին, հեռախոսից զարյատկեն է նստեց, չկարեցա տաքսի կանչեմ, ասի նստի, աստուղարկ, աս տաքսին ավելի շուտ է հասնում։ Եվ ասեց, դե որ դքանը ասեցիր, մի բան էլ ես ասեմ։ Աշխարհիկ մարդը։ Ասեց, նոր գալուց ասում անձրևի տակ մի մարդ կար։ Մեքենայով քաշեցինք, բերեցինք վարպետի մոտ, իմ մեքենան էլ թողեցի վարպետի մոտ, հեռախոսի զարյատկեն է նստեց եւ աղոտ քարեցի։ Ասեցի Տեր Աստված, ես այն մարդուն լավություն արեցի, անձրևի տակ չթրջվեց։ Էս էր քու պատասխանն ինձ, ես մի պիտի թրջվեմ, ասում այդ մտքից դու կանգնեցիր կողքս։ Ասիր Աստծո ուղարկած տաքսին ավելի շուտ է գալի։ Այո, Աստված այդ վկայությունը իր համար չէր, այդ ինձ համար էր։ Այո, մեր վարքյանները, մեր րոպեները Աստծո առաջ հաշված են։ Ով գիտի այդ մարդու միտք ասեց իրոք որ Աստված կա։ Ասեցի Տեր Աստված, էս էր պատասխանը, ես այն մարդուն այն անձրևի տակ հասա, հմ ես պետք է թրջվեմ այս անձրևի տակ։ Այո, Աստծո ուղարկած է, Աստծո վարքյաններն ավելի գերագույն ու հաշված են։ Տիրոջ վկայություններն են ճշմարիտ։ Այդ կյանքը, այդ նշուլը, որ իմ ու քու կյանքի մեջ հույս է տալիս, որ դու ուրախանաս, որ քո մեջ կյանքի նշան կա։ Մեր Ցիմերման եղբայրը մի որտեղից մի բան պատմեց, ասում է մի հատ ծառ ունենք Հայաթը։ Որոշում ենք ամեն տարի կտրենք։ Եվ ասում է մի տարի գարուն էր եւ տեսանք ասում է այդ ծառի գագաթին մի հատ տերև։ Ասում է մենք որոշեցինք այդ ծառը չկտրենք, դեռ նրա մեջ կյանքի նշան կար։ Մեզ կյանքի նշանը Տիրոջ վկայություններն են, որ քո կյանքի մեջ լինում են։ Սաղմոս 2 գրում ասում է Տեր, իմ սիրտս խոնարհեցրա դեպի քո վկայությունները, ոչ թե դեպի ագահությունները։ Աստված ինչա վկայեմ իմ ու քո մասին։ Ինչա վկայեմ իմ ու քո մասին։ Արդյոք ես Տիրոջ աշկերի առաջ վազում եմ այդ ասպարեզի մեջ եւ Աստված ինձանից տեղյակ է թե չէ։ Ես եւ որ կարդում ենք Կորինթացիների մեջ ասում է եւ երբ որ գործում էին ասում առակ եւ Տերը նրանց հետ ինչ էր գործակից էր։ Մի գործի մեջ էին։ Թող Տերը օգնի, Տերը զորացնի, որ իրոք մենք հարց տանք։ Արդյոք այդ ասպարեզի մեջ որ ես վազում եմ, Տերը ամեն բանից տեղյակ է։ Ամեն բանից է տեղյակ, բայց արդյոք ես Աստծո կամքի մեջ եմ ապրում թե չէ։ Աստծո գծագրի մեջ եմ ապրում թե չէ։ Ամենքն են վազում ասպարեզի մեջ, բայց մեկը պետք է մրցանակի հասնի, ով որ օրինավորապես է վազում։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ամեն։ Աղոթենք ժողովուրդ։